առաջացավ, թե իրենցից ով պիտի մեծ համարվի։ Եվ նա նրանց ասաց. Ազգերի թագավորները տիրում են իրենց ժողովուրդների վրա, և նրանք, որ իշխում են նրանց վրա, բարերարներ են կոչում։ Բայց դուք այդպես չլինեք, այլով որ մեծ է ձեր մեջ, թող լինի ինչպես կրտսերը, իսկ առաջնորդը ինչպես սպասավորը։ Ո՞վ է մեծ, սեղան նստողը, թե սպասավորը։ Չէ որ սեղան նստողը, բայց ես ձեր մեջ եմ իբրև սպասավոր։ Եվ դուք եք, որ իմ փորձությունների մեջ ինձ հետ էիք մնում մինչև այժմ։ Եվ ես խոստանում եմ ձեզ, ինչպես և հիմա հայրը ինձ խոստացավ տալու արքայությունը, որ ուտեք և խմեք իմ սեղանից իմ արքայության մեջ և նստեք 12 գահերի վրա, դատելու Իսրայելի 12 ցեղերին։ Սիրելի բարեպաշտ հավատացյալներ, այսօրվա ավետարանական հատվածը, Տարեմուտի ավետարանական հատվածը եկեղեցու սրբազան հայրերը առանձնացրել են Ուկասու ավետարանի 22-րդ գլխի 24-ից 30-րդ համարները։ Այս ավետարանական հատվածի մեջ, սիրելիներ, պետք է ընդգծենք այսօրվա քարոզի որպես բնական հետևյալը, որ Տեր Իսուս Քրիստոս ասում է. «Բայց ես ձեր մեջ եմ իբրև սպասավոր»։ Ահա, տարին վերջանում է, 2018 թվականի յուրականչյուրը սյուրովի ձեռք բերումներ, կորուստներ ունեցան։ Խաղաղություն և անհանդուրժողականությունը միասին, ինչպես չարը և բարի, միասին գրիվ կվեցին։ Ահա, տարվա վերջի Սուրբ պատարագի ժամանակ եկեղեցու հայրերը ավետարանի միջոցով ևս մեկ անգամ Տեր Իսուս Քրիստոսի խոսքը մեզ փոխանցում են խոնարհության մասին, որ մենք որպես քրիստոնյաներ տարին փակելով, վերջացնելով այս տարին, մեզ հարց տան, արդյոք մենք քրիստոնյական արժեքներով այս տարի ապրեցինք, արդյոք խոնարհության ոգին մեր մեջ մեծ եղավ, թե փոքր։ Խոնարհությունը, սիրելի հավատացյալներ, քրիստոնյական կյանքի կարևորագույն արժեքն է։ Ինչու ձեզ համար նշեցի քարոզի բնական հետևյալը, բայց ես ձեր մեջ եմ իբրև սպասավոր։ Տեսնում եք, Տեր Իսուս Քրիստոս ավետարանական հատվածի մեջ հստակորեն ասում է, որ ես էլ կարող եմ սեղանի վրա նստել, շուրջ նստել սեղանի և ձեզնից բարձր լինել, բայց ես որպես սպասավոր ձեր մեջ եմ։ Այսինքն, Աստծո միածին որդին որպես սպասավոր մեր մեջ եմ։ Եվ մենք որպես քրիստոնյաներ մեր կյանքի մեջ օրինակ ունենալով Տեր Իսուս Քրիստոսի, մենք էլ որպես սպասավորներ պետք է լինենք։ Որովհետև, ինչպես Տեր Իսուս Քրիստոս ասում է, առաջինները վերջին պետք է լինեն, և վերջինները առաջին։ Սա շաղկապելով տեսնում ենք, որ ամբողջությամբ խոնարհության մասին է։ Խոնարհությունը, որ զորացնում է մեր հոգին։ Խոնարհությունը, որ կյանք է տալիս մեզ։ Խոնարհությունը, որ սեր է տալիս մեզ։ Եվ մեր հոգիներ առաջնորդում է դեպի արքայություն, դեպի երկնքի արքայություն և Աստծո սեղանից ճաշակելու։ Յուրականչյուրս կյանքի մեջ դժվարություններ ունենալով մարդկության հանդեպ չարով են լցվում մարդիկ, մոռանալով Աստծո խոսքը, մոռանալով Աստծո ներկայությունը իրենց կյանքի մեջ։ Խոնար մարդիկ իրենց կյանքի մեջ ամենից ուժեղն են սիրելիներ, և որպես մենք քրիստոնյաներ պետք է այդ ուժեղների ցանկի մեջ լինենք, որպես եկեղեցու հավատացյալներ, եկեղեցի այցելող հավատացյալներ, մենք էլ պետք է այդ ցանկի մեջ լինենք, որպես
ունար մարդի։ Եվ մեզ մեկ պա հարստան, արդյոք սիրում ենք մենք մեր նմանը, Աստծո նմանության մենք ստեղծված յուրաքանչյուրս, և յուրաքանչյուրս մեկ մյուսի հանդեպ պետք է ունենան համուժողականություն, ունենան սեր, և այդ սերը խոնարհություն կցնի մեր կյանքում։ Համբերությամբ պետք է տանենք բոլոր այն դժվարությունները, որոնք մեր առջև ծառանում են։ Այդ դժվարություններն են մեր հոգիները տոկուն դարձնում, և այդ դժվարություններն են, որ մեզ կյանք են տալիս սիրելու մեր։ Եվ դժվարությունները խոնարհաբար պետք է կրենք մեզ մեր կյանքի մեջ։ Այս աշխարհի մեջ միակ դատավորը սիրելն է Աստված է։ Եվ Աստված է որոշում, թե ով ինչպիսի կյանքով պետք է ապրի իր կյանքը։ Եվ մենք որպես հավատացյալներ Աստծո խոսքի ճանապարհից չպետք է շեղվենք։ Աստված մեզ ոչ է անում խոնարհության։ Դեր Իսուս Քրիստոս տարեվերջյան ոչն է անում մեզ խոնարհության։ Եվ այդ խոնարհության հոգով մենք յուրաքանչյուրս մեր սրտերը պետք է Աստծո լույսով լցնենք, որպեսզի աղոթքով, զոհաբանությամբ և սիրով դիմավորենք և խոնարհվենք մեր Տեր Իսուս Քրիստոսի Սուրբ Ծնունդը, որը բոլոր տոների սկիզբն է, որը մեզ կյանք է տալիս։ Մանուկ Իսուս մսուրի մեջ ծնվելով մեզ կյանք պետք է պարգևի։ Եվ տարեվերջյան ձեր մտորումների մեջ ուզեմ, որ տեսնեք, մտածեք, որպես քրիստոնյան են ձեր կյանքի մեջ, որքան եք սիրել ձեր նմանը։ Դժվարությունների ժամանակ չպետք է մուրճը վերցնենք դատավորի պես, թաքենք սեղանի և ասենք, մենք ենք դատավորը, մեր ուզած այսպես է։ Նորից եմ կրկնում, կյանքում Աստված ինքն է որոշում, և Աստված մեզ յուրաքանչյուրիս տվել է առաքելություն։ Մեկին աղոթելու, մեկին աշխատելու, մեկը իր աղոթքը նաև գործող ցույց տալու։ Այդ իսկ պատճառով, որպես խոնարհ քրիստոնյաներ, քրիստոնյական սկզբունքով շարունակենք մեր կյանքը, քրիստոնյական մտածելակերպով մուտք գործենք նոր տարին։ Դրանք են, սիրենք մենք մեկս մյուսին, հանդուրժենք, խաղաղություն լինի բոլոր ընտանիքների մեջ, և համբերությամբ տանենք բոլոր դժվարությունները, ներենք բոլորին, որպես քրիստոնյաներ, որովհետև այդ ներողամտությունն է, որ կյանք կպարգևի մեր հոգուն և մեր հոգին խաղաղ կլինի։ Թշնամության սեր ցանելով որևէ հաջողություն և ձեռքերում չեն։ Աստված մեզ տվածը մեզից հետ ուրեցնի։ Այդ Աստծո խոսքը մեր կյանքի մասնիկ դարձնենք և տիրոջ խոչը լսենք, ավետարանական խոսքը, Տեր Իսուս Քրիստոս մեր մեջ եկավ, մարդկության մեջ եկավ որպես սպասավոր և երկրորդ անգամ գալու են որպես հառավոր թագավոր։ Պետք է մենք որպես քրիստոնյաներ երբյուղ ունենանք հառավոր թագավորի առջև, որ մեր արածների համար պետք է պատասխանատվության ենթարկվենք, մեր հոգիները պետք է պատասխանատվեն, մեր մարմինների փոխանակ, հետևաբար մեր մարմինները պետք է զորացնենք, հոգին զորացնենք, տկարացրեք մարմինները, զորացրեք հոգին։ Այդ իսկ պատճառով եկեղեցական հայրերը հաստատել են պահոտ շրջաններ, և մենք այլևս այսօրվա երեկոյից Սուրբ Ծննդյան ակտի մեջ ենք գտնվում մինչև հունվարին ճշմարտության Սուրբ Ծննդյան Սուրբ Եղվանվա պատարագը։ Թող Աստված յուրաքանչյուրից սեր և խաղաղություն պարգևի։ Թող Մանուկ Իսուսի մսուրը ձեր սրտերի մեջ լինի, և Մանուկ Իսուսի օրհնությունը յուրաքանչյուրի ընտանիքի մեջ լինի։ Ինչու եմ նշում Մանուկ Իսուսի, որովհետև պետք է միասին որպես քրիստոնյաներ այդ հոգով, քրիստոնյական հոգով լցված դիմավորենք մեր տիրոջ Սուրբ Ծնունդը։ Միասին պետք է խոնարհվենք տոների սկիզբը,
տոների տոնը եւ Աստծո սերը եւ խաղաղությունը որպես քրիստոնյան եւ մեր ահանգային կյանքի մեջ, մեր աշխարհի մեջ եւ աղոթեք Աստծո եկող տարին մեզ համար բարիքների, խաղաղության, խոնարհության, սիրո տարին յուրաքանչյուրի համար, յուրաքանչյուրի տարին Տո Տիրոջ սերը եւ խաղաղությունը այժմ եւ միշտ եւ ամենաշատ Thank you.